Իմ 3,5 տարեկան երեխու անվան շուրջ սրբապղծություններ եք խոսում, որ յանիմ ես իմ երեխու առաջ ես իմ ինչեր եմ անում։ Բոլորդ պատասխան եք տալու օրենքի համար։ Էդ իմ համար օրենք կա, ձեր համար չկա, չկա տենց բան։ Բոլոր տեսակի դռները վաղը ես կբացեմ, տենամ ով ա ձեր հովանավորը։ Նախ ես սկսեմ նրանից, եթե մարդ հարգում է իր սեփական երեխուն, ինքը իրավունք չունի զբաղվելու մարմնավաճառությամբ։ Մեր օրերում երեխա պահել, հարգել ու սիրելու ավելի ազնիվ աշխատանքներ կան։ Ու հաստատված է այն թեզը, որ մեր հայոց սպուտանկեքը ավելի ջանասիրաբար են իրենց երեխաների մեջքի հետևից պաշտպանվում, քան փորձում հարգել նրան։ Անհիմն ու անփաստ տալով երեխայի անուն, դուք ինքներդ եք պախարակում ձեր երեխաներին։ Դուք ուզում եք քունող ելնեք, բայց ձեզ արդեն կյանքը քունել ա։ Դուք ուզում եք զոհեք, բայց ձեր ինքնությունն արդեն վաղուց զոհվել ա։ Իսկ էլի եմ ասում, այո, հայերից զզվում եմ, ինձնից էլ եմ զզվում, որ ես հայ եմ։ Ինչ կա։ Էդ իմ ուզելունն ա, սիրեմ թե չսիրեմ։ Որ չեն ասում հայ, հայ, ժաշ տամ ձեր վրա։ Հայ, հայ, հայ։ Ես է հայ ազգին ծծրածում եմ։ Հլա ասա այդ 800 չէ, 1000 հոգի կարա գա մի հոգի այդ 1000 հոգուց դեմս կանգնի։ Մորը նենց կքունեմ, նենց սիրուն կքունեմ, չես պատկերացնի։ Սա Հայաստանը կասի, արի մեր մորը քունի, thank you։ Դնում ես 4-5 տարի առաջվա վիդեոներ, տեսեք ինչ ասել, տեսեք ինչ ասել։ Լավ եմ արել, ասել եմ, հիմա չեմ ասում, հիմա անում եմ։ Ռազ դու որ էն վաղ լավ ես արել, ասել ես ու հիմա անգամ անում ես։ Ես իմ պարտքն եմ համարում իմ երկար ու ձիգ առնանդամ նավիգատորով ուղիղ ուղևորել քո բերնի մեջ։ Դու պտի կայնեցնես իրան, որ հետո ինքը մտնի քո մեջ։ Եթե գրքերից լավ ես, հիշացնում եմ, քո կյանքում բացվում է նոր էջ։ Հողը տամ, ձինուլը ոռը տա, Ռուդոլֆը ծծծցնում ա քեզ, ինքը պալի տա։ Քույն, լսի, քանի ես խոսում եմ, դու կզի, ես քեզ ծծծցնում եմ, դու աչքերիս մեջ նայելով լզի։ Դու սիրում ես քո չստացված կյանքը, ինչքան էլ դառն ա էդ։ Դու կուլ կտաս իմ թափածը, ինչքան էլ լինի դառը էդ։ Քո մեջի թույնը կփոխարինվի իմ սպերմովը, ու Զագուլա տյոտյան կդառնա էդ հակաթույնն քո օրգանիզմն բեռնողը։ Ադեկվատ մարդկանց մեղքն էն ա, որ քո նման սրբապիղծներին առաջին իսկ սխալի ժամանակ չենք ծծծցնում։ Եթե մեջդ լցեին էն վաղտ, չէր գա օրը էս։ Եթե դու քաղցրակեր լինեիր, չէր համտեսի սպերմես։ Ես անիմաստ եմ համարում քո պես ագարկեքի հետ գնալ բանակցությանն ու գաղափարախոսությանը, որովհետև դուք վաղուց ուրացել եք ձեր ազգին ու ձեր ինքնությանը։ Ու մեղավոր չեք միայն դուք, մեղավոր ա պետությունը նաև։ Ռուդոլֆի գործն ա ցուցադրել, իսկ նրանց երևի զուտ նայել։ Ես ազատության մեջ եմ ու ազատ կլինեմ հայել։ Քանի քույնը ծծում ա, Ռուդոլֆի աչքերը չեն դադարի փայլել։ Այսօր քո ու քո նման պուտանկեքին գիտես խի լուրջ չեն վերաբերում, որովհետև այսօր լուրջ վերաբերմունքի արժանի ա միայն ինքնասիրություն ունեցող մարդ։ Այսօր անգամ օրենքն ա քեզնից յան տվել, գիտես խի, որովհետև անգամ օրենքն ա արդեն հասկացել քո կենսաբանական առեղծվածը։ Աշոտը վատառողջ ա, կհիվանդանա, իսկ դու կփոխես էդ ասեղ ասվածը։ Դու քո մաշկի վրա զգալու ես Արմինկայի հետ ամբողջ կատարվածը։ Արմինկան խանդոտ աչքերով կնայի քեզ, իսկ դու ագահաբար կուլ կտաս թափածը։ Կրկնում եմ, քո հետ ոչ մի իմաստալից զրույց ու գաղափարախոսություն, միայն պախարակում։ Քո հետ հավասար կպախարակվեն են բոզի տղեկն ու աղջիկները, ովքեր քո էֆիրներում քեզ հարգալից վերաբերմունք ցույց կտան։ Աշոտը լավ էլ խորամանկ ա, ու ես էդի ցույց կտամ։ Անձս իդենտիֆիկացված է։